Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 40։ Տես թե գումարման ինչ եղանակ է առաջարկում Աննան։ Դու նույնպես գումարումը կատարիր այդ եղանակով։ Աննան գումարելիներից մեկը ներկայացրել է գումարի տեսքով, այսինքն՝ բաժանել է ևս երկու գումարելիների։ Օրինակ, 26-ին գումարած 9-ը հավասար է 26-ին գումարած 4 գումարած 5։ Ինչի համար է Աննան այսպես արել, քանի որ 4-ին 6 գումարելիս ստանում ենք 10-ը։ Իսկ 10-ին 5 գումարելը ավելի հեշտ է։ Օրինակ, 75-ին 7 գումարելու համար կարող ենք կատարել 75-ին գումարած 5 գումարած 7։ 75-ին կգումարենք 5, կստանանք 80, ապա 80-ին կգումարենք 2, կստանանք 82։ Այսպես գործողությունն ավելի հեշտ կկատարենք։ Մյուս օրինակները կկատարեք ինքնուրույն։ Ես միայն կարող եմ ասել, թե ինչպես կարող ենք բաժանել գումարելիների։ 89-ին գումարած 8-ը հավասար է 89-ին գումարած 1 գումարած 7։ 67-ին գումարած 5-ը հավասար է 67-ին գումարած 3 գումարած 2։ 78-ին գումարած 4-ը հավասար է 78-ին գումարած 2 գումարած 2։ 76-ին գումարած 9-ը հավասար է 76-ին գումարած 3 գումարած 6։ 65-ին գումարած 7-ը հավասար է 65-ին գումարած 5 գումարած 2։ 88-ին գումարած 5-ը հավասար է 88-ին գումարած 3 գումարած 2։ 28-ին գումարած 3-ը հավասար է 28-ին գումարած 2 գումարած 1։ Պատասխանները կգրեք ինքնուրույն։ Բաժություն 228. Կատարիր գործողությունը օգտվելով գծապատկերից։ Նման հանձնարարություն մենք արդեն կատարել ենք։ Եթե 34-ին գումարելու ենք 8, նշանակում է 34-ից 8 միավոր տեղափոխվելու ենք դեպի աջ։ Բաժություն 229. 7 պատրաստելու համար Աննան մաքրեց 8 գազար, որը 6-ով քիչ էր մայրիկի մաքրածից։ Մայրիկն ու Աննան միասին քանի գազար մաքրեցին։ Նախ պետք է պարզենք, թե քանի գազար մաքրեց մայրիկը։ Դրա համար 8-ին կգումարենք 6, կստանանք 14։ Ապա 14-ին կգումարենք 8 և կստանանք խնդրի պատասխանը։ Մայրիկն ու Աննան միասին պատրաստեցին 8 մսով կարկանդակ և 6-ով ավելի կարտոֆիլով կարկանդակ։ Ընդամենը քանի կարկանդակ պատրաստեցին նրանք։ Նախ կպարզենք կարտոֆիլով կարկանդակների քանակը։ Դրա համար 8-ին կգումարենք 6, կստանանք 14։ Ապա 14-ին կգումարենք 8 և կստանանք խնդրի պատասխանը։ Բաժություն 230. Ասա ժամացույցներից յուրաքանչյուրի ցույց տված ժամանակը։ Հիշիր, ժամացույցի յուրաքանչյուր բաժանում 1 րոպե է։ Ժամը 12-ն է։ Ժամը 7-ն է։ Ժամը 7-ն անց 15 է։ Ժամը 12-ն անց 5 է։